Շնորհակալություն մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ։ Ձեր քննարկման է ներկայացնում մի նախագծերի փաթեթ, որը միտված է պետական սահմանի անցման կետերում մեկ կանգառ մեկ պատվան սկզբունքի ներդրմանը։ Մասնավորապես ինչ այն իրենից ներկայացնում։ Ներկայումս պետական սահմանի անցման կետերում սահմանային վերահսկողություն և հսկողական գործառույթներ են իրականացնում հետևյալ մարմինները. Ազգային ապահովության ծառայության սահմանապահ զորքերը սահմանային վերահսկողության մասով, մաքսային մարմինները մաքսային հսկողության մասով, ոստիկանություն անձնագրային և ճանապարհային երթևեկության օրենսդրության խախտումների նկատմամբ հսկողության մասով, տեսչական մարմինը սանիտարահիգենիկ և հակահամաճարակային անասնաբուժական բուսասանիտարական վերահսկողության մասով, ինչպես նաև տեսչական մարմինը, տրանսպորտային տեսչական մարմինը հնարավորություն ունի նաև սահմանային վերահսկողություն իրականացնել ավտոտրանսպորտային գործունեության բնագավառում, այս օրենքը դեռևս ուժի մեջ մտած չէ։ Ինչ է առաջարկվում նախագծով։ Նախագծով առաջարկվում է մի շարք օրենքներում կատարել փոփոխություն, մասնավորապես պետական սահմանի մասին օրենքում ամրագրել, որ պետական սահմանի անցման կետերում ֆիզիկապես ներկա կգտնվեն, մշտապես և ֆիզիկապես ներկա կգտնվեն միայն երկու մարմիններ, դրանք կլինեն ազգային ապահովության ծառայության սահմանապահ զորքերը սահմանային վերահսկողություն իրականացնելու համար, ինչպես նաև մաքսային մարմինները մաքսային հսկողություն իրականացնելու համար։ Իսկ պետական վերահսկողական գործառույթներ իրականացնելու այն դեպքերում, երբ որ անհրաժեշտություն կա պետական սահմանին դրանք իրականացնել, ապա այդ գործառույթները կիրականացվեն վերոնշյալ մարմինների կողմից։ Մասնավորապես նախատեսվում է, որ ոստիկանության գործառույթ հանդիսացող անձնագրային և ճանապարհային երթևեկության կանոնների խախտման մասով վերահսկողություն է կիրականացվի ազգային ապահովության մարմինները, իսկ ՍԱՏՄ-ի գործառույթների մասով կիրականացեն մաքսային մարմինները։ Նշեմ, որ նախագծերի փաթեթը ենթադրում է մաքսային մարմինները պետական սահմանին կիրականացնել ՍԱՏՄ-ի բացառապես այն ֆունկցիաները, որոնք ենթադրում են փաստաթղթային կամ ուսումնասիրություն կամ ակնհայտական ձնում։ Այսինքն ռիսկերի համակարգի կիրառման արդյունքում, եթե անհրաժեշտություն կա ապրանքի ավելի խորը զննման կամ փորձակնության, ապա դրանք ուղարկվեն համտասխան տերմինալներ և ՍԱՏՄ-ի ներկայացուցիչները հնարություն կլինեն ամբողջ ծավալով իրականացնեն իրենց գործառույթները։ Նախագծերի քննարկման ընթացքում նաև մտահոգություններ առաջացել առողջապահական տեսչական մարմնի սահմանային տեղակայման մասով, հաշվի առնելով նաև, որ COVID-ի պայմաններում օրինակ կարիք էր առաջացել ջերմաչափման կամ նմանատիպ այլ գործառույթների իրականացման։ Այս մտահոգությունների փառատման նպատակով նախագծում նախատեսվել է կարգավորում, որ առանձին դեպքերում ժամանակավորապես պետական սահմանի անցման կետերում հնարավոր կլինի տեղակայել նաև վերահսկողական գործառույթներ իրականացնող այլ մարմիններ։ Նշեմ, որ համաձայն օրենքի առանձին դեպքերը և տեղակայվող մարմինները կսահմանվեն կառավարության կողմից, օրինակ առանձին դեպք կարող է հանդիսանել, ինչպես արդեն նշեցի, կառանձինը։ Նշված վերոնշյալից բխող փոփոխություններ են նաև նախատեսվում իրականացնել ոստիկանության մասին օտարերկրացիների մասին և տեսանկարանող կամ լուսանկարող սարքերով հայտնաբերված ճանապարհային երթևեկության կանոնների խախտումները վերաբերյալ գործերով իրականացող վարչական վարորդի առանձնատկությունների մասին օրենքներում համտասան գործառույթների պատվիրակման նպատակով, ինչպես նաև ազգային անվտանգության մարմինների մասին օրենքով, որովհետև վերջինս հնարություն ունենա իրականացնել նշված գործառույթները։ Նշեմ, որ նախագծում առկա է նաև մեկ կարգավորում ևս, խոսքը վերաբերվում է նրան, որ այսօր ԵԱՏՄ հանձնաժողովի 107 որոշմամբ հնարավորություն է սահմանած, որ ֆիզիկական անձիկ հնարավորություն ունեն առանց մաքսատուրքերի և հարկերի վճարման Հայաստանի Հանրապետություն ներկայացնել միջև 1000 եվրո և կամ 31 կիլոգրամը չգերազանցող անձնական օգտագործման ապրանքներ, և ԵԱՏՄ կարգավորներով հնարություն է նախատեսված, որ նման կարգավորներից առավել խիստ կարգավորներ կարող են նախատեսվել ներպետական օրենսդրություններով։ Մեր կողմից նշեմ, որ ԵԱՏՄ-ի կարգավորումը վերաբերվում է փոխադրողի կողմից կամ միջազգային փոստային առաքաններով եկող ապրանքներին, մինչդեռ մեր մաքսային կարգավորման մասին օրենքով նման այս ձևակերպումը վերաբերվում է միայն միջազգային փոստային և սուրհանդակային առաքաններով ուղարկողներին, այսինքն այլ փոխադրողների կողմից ուղարկված բեռները այս համանապակումների տակ չեն ընկնում, ուստի այս մասով վերոնշյալ շտկումը ևս նախատեսվում է իրականացնել այս նախագծի մեջ։ Նախագիծը քննարկվել է տնտեսական մշտական հանձնաժողովի նիստում, ստացել է դրական եզրակացություն։ Նշեմ, որ քննարկումների ընթացքում մի շարք հարցեր են բարձացվել, որոնց հանձնաժողովի քննարկումների ընթացքում տրվել են պատասխաններ։ Մեկ հարց կա պետական սահմանին վարչական վարույթի իրականացման մասով, որը նախատեսում ենք լրացուցիչ քննարկման առարկա դարձնել առաջինից երկրորդ ընթերցման
regimneri arancum, menk nahatesel enk vor varchakan iravakh, varchakan varuti harutsman anarutsyan depkum, hamtasan teghekatsyun maksayin marminere kamazgayin avtangutyan tsarrarutyan marminere ktramadren liazor marminerin varuytn irakanatsnelu hamar, bayts lravtsich ustunasireng, yete parzvi vor sahmani antsman keteri parzetsman tesankyunits aveli nopatakarmar klini varuytn irakanatsnel sahmanin, apa et karkhavnere arachin yekort entertsman tatskum yevs kinerarven. Այսքանի շնորհակալություն։